Արմենիան Հայաստանի պետական հեռուստակայանի լրերու հերթական թողարկումն է բարձրացրել։ Օրվա թեման Գրիգոր Ամիրզյանին հետ։ Խորացության քաղաքացին է Ռայմոնդ Պերպերյան։ Ամերիկայի Միացյալ Նահանգները կշարունակի հավտալ Երևանի և Բաքվի միջև գայուն խաղաղության հնարավորությանը պատել։ Հերթական եկեղեցու Արմենիան Հայաստանին հարավը։ Ռուսխաղապահներն իմնալով, որ Շուշին մեջ ողջ մնացած մարդեր կան չեն թույլատրած օրոնողական խումբեր մտնին։ Արցախեն դեղահանված հայերուն պետք է անվտանգ և արժանապատիվ վերադարձի հնարավորություն տրվի Միադովիչ։ ԱՄՆ-ն 5 ժանդախտակիրը ապրած է Հայաստան։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ գումարման պատգամավոր Գրիգոր Ամիրզյանի միկրոբոգը տեղեկացուցել է, որ փակում արդահարավեր գնետ է բռնազատված Արցախի մեջ գտնվող Սուրբ Հովհաննես Մկրտիչ հակական եկեղեցի ճարտարապետությանը։ Փակում կշարունակի վերափոխել բռնազատված Արցախի մեջ գտնվող Սուրբ Հովհաննես Մկրտիչ հակական եկեղեցին, որն ավելի հայտնի է որպես Չուչայի կանաչ քմբետ։ 17-րդ դարին սկիզբ գառուցված այս հայկական եկեղեցին ժամանակին ընթացքը քանի մահ անգամ վերականգնված ու բարեկարգված է։ Մինչև 2020 թվական 44-օրյա պատերազմը Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցին եղած է ոչ միայն արցախցիներու, այլև արցախցի այցելուներու սիրելի վայրերեն մեկը։ Գրիգոր Ամիրզյանի վերլուծությունը թեմային վերաբերյալ կրնակ թիթիլ Վեսնամենյա TV-ն YouTube անեջը։ Եթե մեր համայնքը գործեր հանգիստ և խորաթափանց ատկրնար փոխիլ պատմությունը։ Մենք հայերս իբրև մարդ ունինք բազմաթիվ թերություններ, ահռելի ժառանգական առավելություններ։ Մենք նույնիսկ ունակ ենք թռչող փիխորենիլ աշխարհով մեկ ճանապարհորդելուն համար, բայց չենք կռնահասկնալ միմյանց։ Մեզ մեր յուրաքանչյուրը զնված էր առաքելությամբ և կհավատա, որ մենք մեր նախնիներու նկարագրին միակ ժառանգորդն ենք, ինչպես աշխարհով մեկ սփռված միլիոնավոր հայերը։ Եթե մեր համայնքը կորձեր ցինիզմով, խորամանկությամբ և թիվանագիտական կեղծավորությամբ, քազանին կարելի էր կառավարել և մենք ասփյուր չէինք լա, իբրև մոռացության քաղաքացիներ։ Այն օրը, երբ հայկական հարցը վերջնականապես կլուծվի, մագին արչե մեր ակտի թիվանագիտակային ինտելեկտուալ ներկայացուցիչներու կողմեն, մեզ մեր յուրաքանչյուրի մեջ լալով Արևմտյան Հայաստանի քաղաքացիները Երևանին հանդեպ նոր զգացողություն առաջանալու։ Անդագը ձախկեն նոր քաղաքը, որ կներառի մեզի փոլորի ովքեր եղած են, կան և գլան։ Ասմեզի կմիավորի ամբիսին ինչպիսին իրական ենք Հայաստանի քաղաքացիներ համապատասխանմիջազգային գործող պայմանագիրներում։ Հայաստանը կմնա սուրբ փար, ամբիդի մատնանշե փոլորանոց, ովքեր ընկած են ցեղասպանության ժամանակ և ատկեր շատ առաջ։ Հատկը հաստատում, որ անոնք շարունակելու են ապրել սփյուռք դարձած յուրաքանչյուրից մոռացության քաղաքացիներու սարյան մեջ։ Գողացված հայրենիքին բանաստեղծ Ռայմոնդ Պերպերյան։ Ամերիկայի Միացյալ Նահանգները կշարունակի հավատալ, որ Երևանի և Բաքվի միջև գայուն խաղաղությունը հնարավոր է։ Չփոսրուցին ժամանակ ասում ասին հայտարարած Ամերիկայի Միացյալ Նահանգներու պետապարտամենտի խոսնակին դեղակալ Վեդանտ Պադելը։ Նա հավելած է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները պետքարտուղարին Կովգասյան փառակցություններու հարցերով խորհրդական Լուի Բոնոն, պետքարտուղարին Թոնի Բլինքենը և այլոք կշարունակեն խորապես նրա գրաված ըլալ ազ հարցին մեջ։ Հատակակ իրավիճակներու վարչությունը հայտնած է, որ հունվար 11-ին Արևմտյան Հայաստանի հարավային հատվածը գտնվող Հաթայի նահանգը երկրաշարժը տեղի ունեցել։ Մասնավորապես գնահատվի, որ երկրաշարժի էպիկենտրոն սահմանաթաղին շրջանը ցնցման ուժգնությունը կազմած է 4.2 մագնիտուդ։ Հեռացություններու և զոհերու մասին հազանգներ չեն եղած։ Արցախի շոշ համայնքի ղեկավար Էրիկ Աբրահամյան մեդիահաբին հեզրույցը մարամասները պատմած սեպտեմբեր 19-ին Փակվի հարձակման և Քյուղին բնակչության դարհաման վերաբերյալ։ Կներկայացնենք հատվածը։ Երուգայան ռուսխաղապահները եկան ՊՏՌ-ով, հարցուցի ինչու ավտոբուսներով չեք եկած, մարդերը պիտի դուրս գան իրավիճակը, քալով ավելի կվատնա, պատասխանը գոհացնող չէր։ Մենք երթանք, դուք եկեք մեր հետևեն։ Ինչպես կպատկերացնեք, մարդուց մասին է խոսքը, բզդիկներ, դարեսներ, հղիգիներ կան ընդհանուր 600 մարդ, ինչպես պիտի ոտքով քալեն։ Հերացայնեցին շտաբի բեդին ու հերացայնը չփոխանցեց ինձ, հրամայական տոնով ստավ։ Գամ հանձնեցեք ցեզի մոտ եղած զենքերը, ենթարկվեցեք մեր հրամաններուն կամ այդքան մարդ ու ճակատագրեք ինձ, պատասխանատվությունը ցեզի վրա է։ Ես կանգնած եմ ասի կենտրոնին նարար զենքերը հանձնեցեք, բայց մեր դղակ ինչպես են օգնել, հիշած է Էրիկ Աբրահամյան։ Ինչևէ որոշումը ձանր էր, քանի որ ադրբեջանցիներն արդեն շոշի դուներու մոտ էին ու գգրագեին ամենուր ծառամասային թաղամասեր գտնվող բնակարաններ կվառվեին, իսկ բնակիչները փրկիլ էր պետք։ Գյուղը դարհանվեցավ, խաղաբաններ շոշեցիներ ուղեկցված ե մինչև իրենց բլոգ պոստ գիշերը եւ հասած ենք Ստեփանակերտ, հոնհանց գցած ենք, որ երեք հոգի չկան, դարեսներ են, իրենց հարազատին անուշադրության պատճառով մնացած են, գյուղը եւս մեկ հոգու մասին հակասական կարծիքներ կային, մեկը ընկսեր դուրս է եկած, մյուսը ընկսեր հետ եկած էր, հաջորդ օրին ասանք, որ 4 հոգի բացակային։ Հրադադարեն երկ փրկաներու հետ ես ասացեցա մասնակցել օրոնողական աշխատանքներուն ռուս խաղաբաններին իմնալով, որ գյուղը ողջ մնացած դարեսներ կան, քանի որ չեն թույլատրած, որ օրոնողական խումբերը մտնին շոշ, ասաց Էրիկ Աբրահամյան։
Բաքվի և Երևանի իշխանությունները քաղաքապանակցային գործընթացը պետք է ուշադրությունը կենտրոնացնեն մարդիրավունքներու պաշտպանության վրա և մարդիրավունքներուն պաշտպանության խիստ երաշխիքներ սահմանեն հագամարտություններուն դժվարաց բոլոր անձերուն համար։ Այս մասին նաև տարած է Եվրոպայան խորհրդի մարդիրավունքներու հանձնակատար Դունյա Միատովիչը, հրապարակելով իր թարգումները 2023 թվականի հոկտեմբեր 16-ին 23 Հայաստան և Բաքու Հաթիվա Արցախ կադրաձայցին արդյունքներուն վերաբերյալ։ Զեգուցի մեջ գնշվի, որ վերջին 11-ին ընթացք առաջին անգամ էր մարդիրավունքների նման բնույթի առաքելություն կարողացել այցելել Արցախ։ Գնշվի, որ այցին պատճառը սեպտեմբերում վերջին ընդամենը քանի օրվա ընթացք ավելի քան 100,000 արցախահայեր լուսանկված էին տեղահանումներ Հայաստան։ Տեղահանումը հաջորդած է սեպտեմբեր 10-ին և 20-ին Փակվի ռազմական գործողություններուն դադարշրջանի նկատմամբ Փակվին հետագա լիակատար վերահսկողություն է և մարդու տեղաշարժին և առաջին անհրաժեշտության ապրանքներու, ծառայություններու և էներգագիրներու հասանելիության երկաթև ընդհատումներուն, որոնց բախված էին Ղարաբաղի հայերը։ Փակվի կոմեն Փերթորի միջանցքի երկայնքով ճանապարհի 9-ամյա շրջափակման հետևանքով։ Հայաստան հանձնակատարը զրուցած է արցախահայերուն հետ, որոնք Արցախեն հեռացած են և կգտնվին իշխանությունների դրամադրած ապաստարանները։ Միջազգային մարդասիրական իրավունքին խախտումներու և մարդասիրական լուրջ խախտումների վերաբերյալ բոլոր պնդումները, որոնք հաղորդեն հագամարտության հետ կապված, պետք է արդյունավետ և օպերատիվ կերպով հետաքննվեն։ Մեղավորները ենթարկվեն պատասխանատվության և եթե անոնք մեղավոր ճանաչվեն արդար, անկախ եւ անկողմնակ դատավարության ետք պետք է պատժվեն։ Ազգնի Արեփերձորի միջանցքի շրջափակման արցախահայերու զանգվածային դեղաշարժը և սեպտեմբեր 19-ին 20-ը ռազմական գործողության հանգամանքներով վերաբերյալ պնդումները, ըստ հանձնակատարը։ Զեկույցը նաև կնշվի, որ պետք է համապարփակ մոդելում ցուցաբերվի Արցախյան հագամարտության համադեքսը տեղի ունեցած մարդիրավունքների լուրջ խախտումներու լուծմանը։ Հանձնակատարին խոսքը հարցած մարդիրավունքներու ալ հարցեր գնե արե մարդոցականներեն և պատերազմին պայթոցիկ մնացորդներեն պաշտպանելու անհրաժեշտությունը, հագամարտության պատճառ ձերբակալված անձերու վիճակը ներ առանց կալանքին դակ պահելու պայմանները և անոնց ընտանիքներու ներշփման մակարդակը։ Հրաժարականը անհայտ գորազներու ճակատագիրը պարզելու և անոնց ընտանիքներուն պատասխաններ դալուն կարևորությունը։ Հայաստանը գադաս պեղումները թույլ տվեցին նոր տվյալներ ստանդարտ ժանդախտի նրաճացման և տարածման մասին, ուսումնասիրելով բրոնզե և երկաթե դարերը ապրած 101 մարդուն ադամները գիտնականներ ժանդախտին հետքեր են կտած անկեղ 7-ին մոտ։ ԱՄՆ-ի դասած ժանդախտագիրին Հայաստանի Գաբան քաղաքի մերձակայք հայտնաբերված վաղ երկաթին տարի ժամանակաշրջանը ապրած մարդու մնացորդներ են։ Հայտնագործման հիմա վրա գիտնականների եզրակացությունը, որ ժամանակակից ժանդախտը ձևավորված է Քրիստոսեն առաջ 2-րդ և առաջին հազարամյակներու շեմի մերձավոր արևելքը, որտեղ ընթացված է Եվրասիա։ Լրիվ ավարտին կունկնդրին երաժշտություն, երախոշտաս, ասնաձրերուն կատարմամբ մացեք, բարյավ։